Ռուսներն են պահանջել, որ հայկական զորքերը դուրս գան։ Վաղար Շաքարությունյանն ու Սերգեյ Շոյգուն ստորագրել են փաստաթուղթը։ Լրագիր.am-ը գրում է. Այսօր հրավիրված ասուլիսում ԱԺ Հայաստան խմբակցության падգամավորներ Աննա Գրիգորյանն ու Գեղամ Մանուկյանն անդրադարձան 1 տարի առաջ Սյունիքում տեղի ունեցած իրադարձություններին։ Падգամավորները հայտարարեցին, որ պաշտպանության նախկին նախարար Վաղար Շաքարությունյանն ու Ռուսաստանի Դաշնության պաշտպանության նախարար Սերգեյ Շոյգուն են ստորագրել հայկական զորքերը Սյունիքից հետ քաշելու փաստաթուղթը։ Ուղիղ 1 տարի առաջ Սյունիքում ադրբեջանցիներն իրենց GPS սարքերով մոտենում էին հայկական գյուղերին եւ ասում էին. «Սա մեր տարածքն է, այստեղ պետք է տեղակայվենք»։ Եվ ըստ էության GPS-ով գծում էին մեր սահմանները։ Եվ Նիկոլ Փաշինյանն ու կառավարության տարբեր ներկայացուցիչներ ասում էին, որ բանավոր փոխմբռնման հիմքով են առաջ եկել։ Մենք շարունակաբար տարբեր հարցումներ ենք ուղարկել կառավարություն, ԱԱՑ, ՊՆ, ինչպես նաեւ սահմանապահ զորքերին։ Այսինքն տարբեր ձևերով փորձել ենք հասկանալ, թե ի վերջո ինչ փաստաթղթի հիման վրա է տեղ ունեցել այն գործընթացները, որոնք եղել են 1 տարի առաջ Սյունիքում։ Մեր հանրությունը 1 տարի անց պետք է տեղեկանա, թե այսօր, երբ ադրբեջանցիները կանգնած են Սյունիքում եւ վերահսկում են մեր ստրատեգիական նշանակության միջպետական ու համայնքային ճանապարհները, ի վերջո ինչ փաստաթղթի հիման վրա է դա տեղի ունեցել, որը մինչեւ այսօր մեզնից թաքցնում են եւ փաստացի մեր մեջքի հետևում է ստորագրվել, ասաց Աննա Գրիգորյան։ Ըստ նրա, պատերազմի ընթացքում Նիկոլ Փաշինյանը Սյունիքում համայնքապետերին ասել է, որ պետք է Սյունիքի ինքնապաշտպանությունը կազմակերպել։ Համայնքապետարանն էլ խիստ տարակուսած հարցնում է. «Բայց ինչու պետք է Սյունիքի ինքնապաշտպանությունը կազմակերպել։ Ի վերջո ինչ պատճառներով է առաջնագիծը հասնելու Սյունիք, որ մենք պետք է ինքնապաշտպանություն կազմակերպենք»։ Համայնքատերերն ակտիվ խրամատավորվում են, լայնածավալ գործողություններ են իրականացնում, եւ դրանից հետո դեկտեմբերի 17-ին հրաման է գալիս, որ պետք է զորքերը հետ գան, որոնք տարբեր հատվածներում մինչև 20 կիլոմետր առաջ են եկել այսօրվա ադրբեջանցիների տեղակայման վայրից։ Երբ տեղի բնակիչները հարցնում են, ինչ է նշանակում «պետք է հետ գանք», դրանով չենք կարողանալու մեր անվտանգությունն ապահովել։ «Մենք պատրաստ ենք մինչև վերջ կանգնելու»։ Վաղար Շաքարությունյանն միջայլոց ասում է. «Դե գնացեք, մենք ձեզ հետ չենք, կարողանում եք պաշտպանել, պաշտպանեցեք»,» ասաց նա։ Պատգամավորների հարցերին ի պատասխան ամիսներ առաջ վարչապետ Նիկոլ Փաշինյանն ասել էր, որ ինքն է այդ որոշման պատասխանատուն, քննարկումը եղել է կառավարությունում և որոշում է կայացվել։ Ինչու է կայացվել այդ որոշումը? Կայացվել է պատերազմից խուսափելու համար։ Իմ համոզմունքն այն է, որ եթե այդ որոշումը չկայացվեր, այնտեղ ռազմական գործողություններ էին սկսվելու, և իրոք մենք Սյունիքում ունենալու ենք խնդիրներ։ Բանակցային քննարկումների ընթացքում եղել է ըմբռնում, որ մենք 7 շրջանները պետք է հանձնենք։ Այդ տարածքները հանձնվել են 7 շրջանների մաս լինելու բերումով»,» ԱԺ ամբիոնից հայտարարել էր Նիկոլ Փաշինյանը։ Սյունիքի մարզպետ Մելիքսեթ Պողոսյանը լրագրողների հետ զրույցում ասել էր, որ ռուսներն են պահանջել, որ հայկական զորքերը զբաղեցնեն խորհրդային սահմանները։ «Մեր խնդիրն է եղել, որ չեզոքը գոտին պահենք։ 3 անգամ պոստերն առաջ ենք տվել Կուբատլուի հատվածում»։ Հետո Ռուսաստանի Դաշնությունը չի համաձայնվել, ասել է, որ պետք է զբաղեցնենք խորհրդային սահմանները», ասել էր Մելիքսեթ Պողոսյանը։ Գեղամ Մանուկյանն ասաց, որ զինված ուժերի գլխավոր շտաբից գրություն է ստացել, որը փաստում է, որ Վաղար Շաքարությունյանն ու Շոյգուն են ստորագրել գլխավոր փաստաթուղթը։ Վերջերս շատ անակնկալ գլխավոր շտաբի պետի ստորագրությամբ ԱԺ գաղտնի բաժին մուտքագրվել է ինձ հասցեագրված պատասխան։ «Ես իրավունք չունեմ այդ ամբողջական պատասխանը հրապարակել, բայց մի բան հստակ է. Հայաստանի Հանրապետության զինված ուժերի ԳՇՊ-ի Արշակ Դավթյանի ստորագրությամբ գրությունը հաստում է, որ 2020 թվականի դեկտեմբերին Սյունիքում Հայաստանի Հանրապետության զինված ուժերը կամավորական խմբերը շուրջ 20 կիլոմետր հետ են քաշվել։ Գորիս Կապան ճանապարհի 20 կիլոմետրանոց հատվածը դարձել է Ադրբեջանի տիրապետության տակ գրավոր փաստաթղթի հիման վրա»։ Վաղար Շաքարությունյանն ու Սերգեյ Շոյգուն ստորագրել են քաղաքացիական տրանսպորտային միջոցների Uber-ների ավտոճանապարհներով անվտանգ շարժ կազմակերպելու մասին հուշագիր, որի առաջին կետի հիման վրա էլ զինված ուժերի գլխավոր շտաբը տվել է Սյունիքում զինված ուժերի ու կամավորական ջոկատների հետ քաշման մասին մարտական հրաման», ասաց Գեղամ Մանուկյանը։ «Այսօր հասկանում ենք, որ Վաղար Շաքարությունյանն ով ասում էր, «Մենք ձեզ հետ չենք, ինչպես կարողանում եք Սյունիքի անվտանգությունն ապահովեք»», ինքն ու Սերգեյ Շոյգուն ստորագրել են փաստաթուղթ, որով մեր զորքերը հետ են քաշվել, անվտանգային լուրջ սպառնալիքներ ստեղծելով Սյունիքի և ամբողջ Հայաստանի Հանրապետության համար», ասաց Աննա Գրիգորյանը։